Հրապարակի էջերում կարդում ենք Սուրեն Պապիկյանի դատվածության փաստի հրապարակման առիթով հարուցված քրեական գործը գտնվում է մարդու իրավունքների պաշտպանի ուշադրության կենտրոնում։ 3 հրապարակի զրույցում ասել է Արման Թաթոյանը, թեև քրեական գործը ուղղակիորեն հրապարակին և հրապարակմանը չի առնչվում, այլ անձի վերաբերյալ տեղեկություններ հավաքելու, տարածելու և պաշտոնական լիազորությունները չաշարելու հոդվածներով է, այսինքն այն պաշտոնյայի դեմ, ով ըստ ԹԿՑ-ի մեզ տրամադրել է տեղեկությունները, սակայն միպն այստեղ որոշակի վտանգներ է տեսնում մամուլի ազատության առումով և որոշել է ուշադիր հետևել այս քրեական գործի քննության ընթացքին։ Հայաստանի և Արցախի անվտանգության խորհուրդների շաբաթօրը կայացած համատեխնիստից հետո, ինչպես և սպասվում էր, Արցախի պաշտպանության բանակում կադրային փոփոխություններ տեղի ունեցան։ Երեկ, ինչպես հաղորդել էին, օրեր առաջ Ջալալ Հարությունյանը նշանակվեց պաշտպանության բանակի հրամանատար, մինչ այդ նա զբաղեցնում էր շտաբի պետի պաշտոնը։ Ըստ արցախյան մեր աղբյուրների, շտաբի պետի պաշտոնում քննարկվում է Կամո Վարդանյանի անունը։ Չի բացառվում, որ այլ անուններ էլ քննարկվեն։ Մեկ ամիս առաջ Վարդանյանը նշանակվել էր Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի հետախուզության գլխավոր վարչության պետի դեղակալ։ 2012-ից 17 թվականներին զբաղեցրել է Արցախի պաշտպանության բանակի հրամանատարի առաջին դեղակալի շտաբի պետի պաշտոնը։ Մովսես Հակոբյանի Մոսիի մտերիմն է անցնում մարտի 1-ի գործով ու հետաքրքիր ցուցմունք է տվել, օրինակ հաստատել է, որ Արցախից 2008 թվականի հայտնի իրադարձություններին զորք է բերվել Երևան, ասել է, որ 2008 թվականի փետրվարի 22-ին ԼՂՀ պաշտպանության բանակի հրամանատար Մովսես Հակոբյանի հրահանգով հետ եկել է Երևան մասնակցելու Հայաստանի նախագահի նստավայրում անցկացվելիք խորհրդակցությանը։ Հրապարակին ասել են նաև, որ ազգային անվտանգության խորհուրդների համատեղ նիստն անցել է կառուցողական մթնոլորտում, քննարկվել են բանակում քրեական ենթամշակույթի դեմ նառնելու, ինչպես նաև նոր սպառազինություն ձեռք բերելու ու Արցախը Հայաստանին միացնող նոր ճանապարհի կառուցման հարցեր Հադրութ, Ջաբրայիլ, Խնձորեսկ։ Շվարած են, կամ ասում են օրինական, համ պարտադրել են, որ ամեն մեկս 4-ից 5 հոգի հետներս բերենք ու միասին ապահովենք 1 միլիոն դրամ, չգիտենք գնանք ում վզին դնենք այդ թիվը, տրտնջացել է իմ քայլի ֆրակցիայի անդամը դվին հյուրանոցում հարակվեի դրամահավաքի առնչությամբ։ Հունվարին 17 օր աշխատելու դիմաց պարգևատրվել եք 174 միլիոն դրամով, կարող է դրա համար էին տալիս, այդ մասին բան չեն ասել, որ չտակ ինչ են անելու, չգիտեմ ինչ պատիժ է սպասվում։ 30-րդ տարածքի պատասխանատու իմ քայլական Կարեն Սարուխանյանին հարցրել է հրապարակը դրամահավաքին ու մեկ տանելու ձեզ հետ։ 4-5 հոգու մասին խոսք չկա, ես հրավիրել եմ շատերին, չգիտեմ որքան մարդ կգա, մարդ այնչքան փող եմ բերելու, վաղը կերևամ, անձամբ ինչքան եք նվիրաբերելու, ոչ մի կոպեկ, կհանեն կուսակցությունից, ով պիտի հանի, ես ոչ մի կոպեկ չեմ տալու, ցանկությունը շատ է, բայց մենք դեռ հլը դիմացը պրոցեսներ ունենք, տրանսպորտի տարբեր ծախսեր կան, ասել է զրուցակիցը։